խաղում ենք մի հատ յուրօրինակ i4 2024 թիվ ու հուսով եմ մինչև արտոնությունների վերջանալը կունենանք Հայաստանում։ Ես ճիշտն ասած առաջին անգամ եմ սենց գույնի BMW տենում, էն էլ i4։ Ու էսի զավոդ BMW-ի գույնը, այսինքն պլյոնկա չի։ Եթե նայեք լանջերոնները, ֆարերը սաղ նույն տեղում է, հավատ կա, որ այս ավտոն առնելու ենք, դաժե պատրաստ ենք լոգիկայից մի քիչ ավել գին տանք 40 տարբերակի համար i4, ինչ որ հետաքրքրություն չկա, ավտոբիդ ա վրան դրած 14300 դոլար իմ ստավկեն էր, 14800 դոլար իմ ստավկեն ա, այսինքն Հայաստանից այս ավտոն ուզող կա, բայց մենք կբարձրանանք հլու տեղ կա, ու ինձ թվում է այս ավտոն կթողեն մեզ, որ մենք առնենք 16900 դոլար։ Մեր ստավկեն գնում է։ Ասենք առնում էինք, արդեն բոնուս թայմ էր գնացել ու Ամերիկայից ինչ որ սիրելի մարդ մտավ ու ջարդեց բիդը, չգիտեմ ինքը ով է, բայց երևի իրան էլ է այս գույնը պետք։ 17700 դոլար մերն է։ 17700 դոլար մերն է գնաց հաստատման։